Տիկին Ավետիսյան ապրիլյան քննի չանձնաժողովը ձևավորվել է դեռևս 2018 թվականի ապրիլյան դեպքերից հետո եւ ձևավորվեց նաեւ նոր խորհրդարան եւ խորհրդարանի ներսում է նման հանձնաժողով ստեղծվեց, որը պետք է քննի 2016 թվականի ապրիլյան պատերազմի հանգամանքները։ Միշակ Բարսաստիճան Պաշտոնյաններ, ովքեր 16 թվականի հրամանատարական կազմում էին եւ հետ պատերազմի ժամանակ հրավիրվել են քննի չանձնաժողով, ներկայացել է պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանը, Յուրի Խաչատուրովը ստացել էր հրավեր, սակայն չի ներկայացել, եւ երեք արդեն նաեւ հանձնաժողովի այսպես փակ նիստին ներկայացել էր երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Եթե այսպես նկարագրենք, Սերժ Սարգսյանը խոստացավ, որ արտակարգ դրության ավարտից անմիջապես հետո ինքը հանդես կգա մեծ ամսուբիսով և կպատասխանի ապրիլյան պատերազմի վերաբերող բոլոր հարցերին, ասաց, որ հանդիպումը եղել է փոխադարձ հարգանքի մթնոլորտում, որը փաստեց նաև հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Այդուհանդերձ, եթե դուք գնահատեք այս հանձնաժողովի աշխատանքն ու անհրաժեշտությունը, որպեսզի նմանատիպ հանձնաժողով ձևավորվեր, ինչպիսի գնահատական կտաք։ Գիտեք, ես երկու տարի նույն հարցն եմ տալիս. Իշխանության եկած ուժը տեսլական ունի մեր ապագայի։ Կոնցեպցիա կա Հայաստանի զարգացման։ Կորոնավիրուսից առաջ, կորոնավիրուսից հետո իրենք պատկերացնում են Հայաստանը ուր են տանում, չեն պատկերացնում, չէ, իրանց, որովհետև առջև դրված է ուրիշ խնդիր, իրենք զբաղեցնում են օխլոսին, իրանք անմիտ, անմակարդակ մարդկանց գժվացրել թողել են, հիմա էլ ուրիշների վրա են աշխատում, զբաղեցնում են, հազար ու մի բան կգտնեն, հազար ու մի բան, Սրբազան Կճոյանի վերաբերյալ սկսեցին հարցակումը հիմա, հանել են 12 տարվա թե 18 տարվա գործը են փայլակի, որը բան էր, իբր թե փող էր տվել։ Մեկը լինի հարցնի այդ փայլակ, ողորմի իհարկե, այդ 10 միլիոնը քեզ որտեղից։ Դու տրիկոտաժի գործարանի դիրեկտոր էիր, հա լավ տրիկոտաժնիկ էր, լավ տրիկոտաժնիկը 10 միլիոնի տեր է դառնում, կամ այդպիսի ավանտյուրայի մեջ է մտնում, որ Աֆրիկայում ալմասների հանքեր ձեռք բերի, այդ ինչ եղավ, իրանք ուղղակի զբաղեցնում են մարդկանց, կյանքը և աշխարը լի է տարօրինակ բաներով, հանցագործություններով, բարեգործություններով, իրանք հերթով թերթում են, որ մարդկանց տեղում թողնեն, զբաղեցնեն։ Մեկը չասի, թե ինչ եք արել մինչև հիմա, մի հատ հավաբուն կառուցել եք, մի հատ կոշիկի ցեխ բացել եք, մի հատ լավ բան արել եք, նոր դպրոց կառուցել եք, որ այս գյուղում դպրոց չկար, հիմա դուք կառուցել եք, ոչ ճիշտ հակառակն են անում։ Ճիշտ հակառակն են անում, եթե առաջ խուլ համր երեխաները առանձին դպրոց ունեին, որտեղ իրանք սովորում էին և լավ կրթություն էին ստանում, այսօր չունեն, կույր երեխաները, եթե բրելի բանով, այբենարանով կարթում էին Տոլստոյ, Շեքսպիր և այլն, հիմա արդեն չեն կարդում, իրանք անգրագետ են մեծանում ընդհանուր դպրոցական պայմաններում, որտեղ տեսնող երեխաներ են, ինչ եք արել, ոչ մի բան չեն արել, չէ, մի արդյունք թող ասեն, բացի համընդհանուր ոգևորությունից, բացի այն բանից, որ կրապաշտների պես աստվածացնում են իշխանության եկած մարդուն, ինչ են արել, այդպես չի կարելի։ Տունը, որ տունը, եթե տան տիկինը ճաշը չի սարքում, հետևից ամանները չի լվանում, հետո տունը չի սրբում, տունը քայքայվում է, երեխաները վայրենանում են, սովից մեռնում են, հիմա տանում են այդ ուղղությամբ, ասեն մեղավորը կորոնավիրուսներ, չի կարելի, այդպես երկիր չեն ղեկավարի։ Ես չգիտեմ, որ մի բանը կասի, բայց ես գիտեմ, որ դա 7 երկրի և 7 համաշխարհային կառույցների ընդհանուր որոշումներ։
Եվ հույսները այն էր, որ թուրքը ինչքան կարողացավ կվերցնի տարածք, արդյունքում խաղաղության դաշինքը կկնքվի և Ղարաբաղի հարցը դրանով կլուծվի։ Բայց մեր զինվորները, մեր տղաները հայ էին, իրանց կյանքի գնով փրկեցին մեր հողերը և թուրքը մնաց զարմացած և ամոթալի վիճակում, ես չեմ մոռանա, այն ժամանակ Սերժ Սարգսյանը գնացել էր օրեր անց Գերմանիա և ֆոտորեպորտաժ էին հրապարակել իրա և Մերկելի հանդիպման։ Չեք պատկերացնում ուրախությունը Սերժի երեսին, սենց էր ադում, երևում էր, որ ինքը ուղղակի պարծենում է մեր զինվորների գործով, բայց մարտի 30-ին պատերազմի նախորեին և 31-ին միջազգային մամուլում հոդվածներ կարդալիս տեսել եմ նկարներ, որտեղ Էրդողանը ներկայացել է համաշխարհային հրեական միության նիստին։ Մյուս օրը Ալիևն է ներկայացել Միացյալ Նահանգների հրեաների միության նիստին։ Այսինքն սա համաձայնեցված է բազմաթիվ կառույցների հետ։ Եվ երբ որ սկսեցին աղաղակել արդեն հրադադարի վերաբերյալ, որտեղ մերոնք գնում էին առաջ, ես մեր միդի դռներին նկատել եմ հետաքրքիր երկրի հետաքրքիր ներկայացուցիչներին, որ եկել էին բանակցելու հրադադարի համար։ Սա մութ պատմություն է և պետք է շատ տարիներ անցնեն, որպեսի ի վերջով բացահայտվի, Սերժը ինչ էր պատմի, մի փոքրիկ փշրունքը կլինի դրա։ Այսինքն այս հանձնաժողովի չի՞ պետք է բացահայտի։ Չէ, սրանք զբաղացնում են մարդկանց, զբաղացնում են, բան չեն անում, չէ, բան չեն անում, մի երեխու համար մի զույգ կոշիկ առել են, կամ մի մանկապարտեզի համար, հա բարերարներ են մեջտեղ գալիս, ինչու պետք է, եթե սահմանադրության մեջ գրված է, սա սոցիալական պետություն է, ինչու պետք է բարերարները այդ հարցերը լուծեն։ Ինչի զիմզիմովները, մանթաշևները պտի մեջտեղ գան, եվ որ կա պետ, հայոց պետություն։ Մի համարյա նոր ֆիլմ կա ամերիկյան, կոչվում է մի անգամ Հոլիվուդում, շատ հայտի դերասաններ են խաղում, մտեղ Դիկապրիոն, Բրեդ Պիտը և Քվենտին Տարանտինոյի ֆիլմը, տափակոտ ֆիլմա, բայց վերջում, մինչև Տարանտինոն իր Արյան Հեղեղը կնկարահաներ, այդ Հոլիվուդի բաների խրճիտներից եկած հիպիները ժամանակակից, ինչ են ասում իրար, ասում են մենք մանկուց նստել ենք հեռուստացույցների առաջ, իրենց նկարահանած տելեսերիալներն ենք նայել, որոնք սովորեցրել են մեզ սպանել, հիմա մենք սպանելու ենք մեզ սովորեցնողներին, շատ կարևոր բարեր են, որոնք ամբողջ ֆիլմը արժեն։ Տելեսերիալների վարժեցրած այդ փոքրիկ մարդասպանները մեծացել են և պատրաստ են սպանել սովորեցնողներին։ Ես ուզում եմ ասել, որ այս իշխանությունը ինչ որ անում է, սովորեցնում է, այնպես չլինի, որ իրանց էլ այսպես խայտառակ ձևով հանեն, որ վաղը Նիկոլը գա, չգիտեմ ում, ասի ես սխալ է, դու ճիշտ ես։ Այս վտանգը գա, թող երբեք դրա մասին չմոռանան։ Մանավանդ, որ նախորդները լավն էին, վատն էին, ստեղծող էին, սրանք ստեղծող չեն, սրանք մարդկանց ծուլացնող, անբանացնող, հիմարացնող, բայց զբաղացնողներն են։